կարմիր սալորաչիր, անկորիզ, առանց շաքարի ավելացման, պատրաստված է բնական արևային եղանակով։ Մակնշումը նաև ռուսերենով Մոսկովյան շուկայի համար է։ Հայկական չորացած մրգի համը ռուս սպարողի քիմքը շոյել է դեռևս 90-ականներին, երբ առաջին անգամ համտեսել է արևային չորանոցներում առանց հավելումների պատրաստած անուշահամ աղանդերը։ Չրի արտադրությունը Հայաստանում հենց այդ տարիներին էլ սկսեց աշխուժանալ։ Ճիշտ է, արտադրության ծավալները փոքր էին, փոխարենը տեսանելի էր չրի սպառման ներքին շուկան մեծացնելու հեռանկարը։ Արտադրում էր սպառման, ուրեմն քանակների 20-30%-ը, մնացած քանակություն ներմուծում էինք։ Այսօր կարելի է հստակ ասել, որ ճիշտ հակառակն է։ Արտադրում ենք 80%-ը, ներմուծում ենք 20-30% միջև։ Արտահանվում է 40%-ը, այն էլ Ռուսաստան, բայց տարիներ առաջ հայկական ճիրը Ֆրանսիայում էր սպառման շուկա ուներ։ Այնտեղից հատկապես չորացած լոլիկի, սմբուկի և կանաչների պահանջարկն է մեծ եղել։ Իսկ այսօր արդեն այդ շուկան փակ է հումքի սակավության և արտարժույթի պարբերական տատանումների պատճառով։ Երբեմն չի լինում չորացման հետ կապված համապատասխան հումքը, սորտերը, որ կարողանանք, և շատ հնարավոր է, որ տարինը անբարենպաստ է, և այդ իսկ պատճառով ևս չի լինում։ Չմոռանանք, որ 2 տարի առաջ ծիրան ընդհանրապես Հայաստանում չեղավ, ցրտահարվեց և բնականաբար չիրել չունեցանք։ Չրագործները պատրաստ են գյուղացիական տնտեսությունների տարատեսակ մրգեր գնել, եթե դրանք որակապես կհամապատասխանեն արտադրության պահանջներին։ Ծիրանը, սալորը, դեղցը նույնիսկ լոլիկն են արդեն չորացրել և փաթեթավորել, հերթահասել է տանձուխնձորին։ 1 կիլոգրամի դիմաց 200-300 դրամով տանձ կգնեն, 150-200 դրամով էլ խնձոր։ Արմավիրի արևային չորանոցում աշխատանքը թեև սեզոնային է, բայց լինում այնպես, որ չրագործները պարապ չեն մնում նաև ձմռան ամիսներին։ Հաճախակի ձմռանն ենք փաթեթավորումը անում, որովհետև սեզոնին անընդհատ կտրում ենք, ձևավորում ենք, որ պատրաստի չորացած միրգը ունենանք, ճիրը ունենանք, ձմռանը փաթեթավորենք։ Ի տարբերություն մրգերի, լոլիկի ճիր պատրաստում են գյուղացիական տնտեսությունների նախապես տրամադրած սերմերից ստացած պտուղներից։ Իսկ եթե գյուղացին կարողանար պտղի ոչ միայն որակ, այլև այնքան քանակ ապահովել, որ ճիր արտադրողներն անգործությունից չդժգոհեին, արտադրության ծավալները կերապատկվեին։ Հզորությունները մեծականակ արտադրության հնարավորություն տալիս են, հումքն է քիչ։ Այսօր մեր արտադրողներն ունեն հնարավորություն արտադրելու համարյա 3 անգամ ավելի, քան հիմա արտադրում են, բայց իրենք արտադրում են անգամ, որքան կարող են իրացնել հիմնականում ներքին շուկա։ Չիրի արտադրողների պրպտող միտքը անընդհատ նորամուծությունների է ձգտում։ Հիմա էլ ձեթով ու համեմունքներով լցոնած լոլիկի ճիր են արտադրել Մոսկվա արտահանելու համար։ Չրագործները կարծում են, որ արտադրությունից մինչև իրացում աշխատանքներն էլ ավելի արդյունավետ կլինեն, եթե սառնարանային տնտեսությամբ կենտրոնացված բազա ունենան, որտեղ պատրաստի արտադրանքը կտեսակավորեն և կարտահանեն։ Հայկ Ուշաստանյան, Հարություն Սահակյան, Առաջին ալիք։